Բաբելոնի գետերի մոտ, այնտեղ նստում էինք ու Սիոնը մտաբերելով լաց էինք լինում։ Այնտեղ, ուռիների վրա, կախել էինք մեր քնարները, քանի որ այնտեղ մեզ գերեվարողները մեզնից երգ էին պահանջում, իսկ մեզ կործանողները՝ ուրախություն, ասելով. «Երգեցէք մեզ համար Սիոնի երգերից»։ Տիրոջ երգը ինչպե՞ս երգենք օտար երկրում։ Եթէ քեզ մոռանամ, ո՛վ Երուսաղէմ, թող իմ աջ ձեռքը մոռանայ իր հմտությունը, թող իմ լեզուն քիմքիս կպչի, եթէ քեզ չյիշեմ, եթէ Երուսաղէմն իմ հիմնական ուրախութիւնից վեր չդասեմ։ Յիշի՛ր, ո՛վ Տէր, Եդոմի որդիներին, Երուսաղէմի օրը, որ ասում էին. «Փլեցէք, փլեցէք մինչեւ նրա հիմքը»։ Ո՛վ Բաբելոնի դուստր, որ կործանուելու ես։ Երանի՜ նրան, որ քեզ կը հատուցի, այն գործերիդ համար, որ մեզ արեցիր, երանի՜ նրան, որ կը բռնի երախներիդ ու քարերին կը խփի։